Քայլը, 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 քայլը։ Մենք ասել ենք 24 News-ի հարգելի հետևորդներ, վեհափառ հայրապետն է ուղեկցում Միքայել Սրբազանին եւ մյուս բոլոր հոգեվորականները, ինչպես լսեց։ Փոխելով պայլը։ Լրագրողներ ջան, մի վայրկյան։ Հերիք է դիշովի հարցերը։ Դիշովի է, դրա համար հարցն է դիշովի։ Լավ, լավ, լավ։ Մի հերեք, հանգիստ։ Չափերն ասում են արա։ Ուրը հարցը գնա հորը տուվի։ Ես կարող եմ որպես եկեղեցու հետևից չթողնեմ այդ ձերբակալությունը։ Հարցի ձև կա, չէ՞։ Մի որոշում ինչ Հանգիստ։ Իրավիճակը այստեղ ծայրահեղ լարված է։ Լավ իմացեք, Ահա հատուկ ջոկատայինները բերման են ենթարկում Միքայել Սրբազանին։ Նա ասաց, որ որևիցե անօրինականություն չի արել։